Նպաստացող ընտանիքի քաղաքացու ներկայացրած փաստաթղթերում նպաստի իրավունք տվող կամ նպաստի չափի փոփոխություն առաջացնող ոչ հավաստի տեղեկությունների հայտնաբերման դեպքում նպաստի վճարումը դադարեցվում է հայտնաբերման ամսից և տվյալ ընտանիքը 6 ամսով զրկվում է նպաստ ստանալու իրավունքից։ Ավել վճարված գումարները ամբողջությամբ ենթակայ վերադարձման կամ դատական կարգով բռնագանձման, սակայն ավել վճարված գումարների փաստի հայտնաբերման ամսվա նախորդող 12 ամիսների ընթացքում վճարված գումարների չափից ոչ ավելի։ Սոցիալական աջակցության խորհրդի պատշաճ հիմնավորված առաջարկությամբ ընտանիքի քաղաքացու ներկայացրած փաստաթղթերում նպաստի իրավունք տվող կամ նպաստի չափի փոփոխություն առաջացնող ոչ հավաստի տեղեկությունների հիման վրա ավելի վճարված գումարները կարող են վերադարձվել ընտանիքի քաղաքացու հետ գրավոր համաձայնությամբ կազմված ժամանակացույցով կամ համարվել մարած։